Ողջույն, նուք դիտում եք բուժլրահոսը։ Այս թեման կարծում եմ կհետաքրքրի շատ-շատերին, մասնավորապես նրանց, ովքեր իրենց համարում են սուրճի սիրահարներ։ Սուրճի սիրահարներին եւ բոլոր նրանց, ովքեր կարծում են, որ օրական 1 գավաթ սուրճից ավելին չի կարելի խմել, ասեմ, որ եթե չկան լուրջ խնդիրներ, ապա հետևեք մասնագետների խորհուրդներին։ Նրանք ապացուցել են, որ եթե չկան լուրջ հակացումներ, ապա օրական մինչև 4 գավաթ սուրճ խմելը առողջության վրա ոչ մի լուրջ բացասական ազդեցություն չի կարող թողնել։ Մարդկանց առողջության վրա կոֆեինի պոտենցիալ բացասական ազդեցությունը պարզելու համար 2001-ից 2015 թվականներին անցկացված հետազոտությունների արդյունքում կատարվեցին մանրակրկիտ ուսումնասիրություններ։ Հետազոտողների նպատակն էր պարզել սուրճի ազդեցությունը հատկապես չափահասների եւ հղիների առողջության վրա։ Հետազոտողները ուսումնասիրել են օրական 400 մգ-ից ավել կամ պակաս կոֆեինի, որը հավասար է սուրճի 4 բաժակի, օգտագործման ազդեցությունը չափահասների առողջության վրա, եւ օրական 300 մգ-ից ավել կամ պակասի, այսինքն սուրճի 3 բաժակի ազդեցությունը հղիների առողջության վրա։ Հետազոտողների պնդմամբ սրանք կոֆեինի օրական խորուրդ տրվող առավելագույն չափաբաժիններն են, եւ դրանք պահպանելու դեպքում բացասական ազդեցություն չի գրանցվում ոսկրերի, սրտի, տրամադրության եւ վերարտադրողական առողջության վրա։ Իդեպ նկատվել է կապ միայն սուրճի այս չափաբաժինների եւ զարկերակային ճշմարտ տատանումների, գլխացավերի եւ ինքնազգացողության վատացման միջեւ։ Չնայած, այդ ախտանիշները չեն կարող երկարաժամկետ հերանկարում բացասաբար անդրադառնալ առողջության վրա։ Այնուամենայնիվ դրանք հետագա հետազոտությունների կարիք ունեն։ Մեկ այլ շատ կարևոր փաստ եւս պետք է հաշվի առնել։ Կոֆեին պարունակվում է ոչ միայն սուրճում, այլ նաեւ մի շարք մթերքներում։ Այն առկա է օրինակ թեյի մեջ, շոկոլադի սալիկներում, կոլայի եւ մի շարք էներգետիկ ըմպելիքներում։ Այսինքն, բացի սուրճի միջոցով կոֆեինի ներմուծումն օրգանիզմ, մենք այն ստանում ենք երբեմն այլ մթերք օգտագործելիս, ուստի այս հարցում պետք է ավելի զգոն լինել։ Իդեպ կոֆեինի միջին պարունակությունը 1 գավաթ սուրճի մեջ 95 մգ է։ Այսինքն մեզ հարկավոր է առնվազն 400 մգ, մոտավորապես 4 բաժակ սուրճ կամ ավելի քիչ, որպեսզի կարողանանք նաև հավելյալ վայելել օրինակ շոկոլադի մի կտոր սալիկ կամ թեյ։ Այս չափաբաժնից ավել օգտագործելու դեպքում մեր առողջության վրա այն անպայման կթողնի իր հետքը։ Դե ի՞նչ։ Կոֆեինի հատկություններին, լավ ու վատ կողմերին մենք դեռ կանդրադառնանք։ Մինչ այդ դուք վայելեք ձեր 3-4 բաժակ սուրճը եւ եղեք առողջ։